Ենիեգնաձորցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Բայց նախ մեկ րոպե լրուչապ հարգենք 44-օրյա պատերազմի և ընդհանրապես հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր բոլոր նահատակների հիշատակ։ Շնորհակալ եմ։ Սիրելի ժողովուրդ, այսօր իններորդ չէ օրնա քարոզարշավի, և մենք և Եգնաձորը վերջին մարզկենտրոնն է, որտեղ մենք հանդես ենք գալիս, և ինը օրերի ընթացքում մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի ժողովուրդը քաղաքական պրոցեսը զարգացրեց և բերեց, հասցրեց նախահեղափոխական վիճակի, և այսօր պիտի արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում այո ստեղծված է հեղափոխական իրավիճակ, այն տարբերությամբ, որ եթե 3 տարի առաջ մենք անում էինք ոչ բռնի, թավշա, ժողովրդական հեղափոխություն, այս անգամ արդեն հասունացել է կրկին ոչ բռնի, կրկին ժողովրդական, բայց այս անգամ պողպատե հեղափոխության ժամանակա։ Եվ վաղը հունիսի 17-ին ժամը 20:00-ին, ինչպես ասում են, ճշմարտության ժամն է, և Հայաստանի քաղաքացիները տասնյակ հազարներով պիտի մեկտեղվեն Երևանի Հանրապետության հրապարակում, ի ցույց դնելու ակնհայտը, որ ժողովրդի առաջ խաղ չկա, որ է բոլորին ուժերը, որ փորձում են խաղեր տալ ընդեմ ժողովրդի, այդ ուժերին սպասում է դաժան ֆիասկո, և ես ձեզ բոլորին, ձեր ընկերների հետ, հարևանների, բարեկամների, վաղը ժամը 20:00-ին սպասում եմ Երևանի Հանրապետության հրապարակում, և դա մեր արշավն է, մեր արշավի մեկնարկն է դեպի ապագա, դեպի երջանիկ ազատ և հզոր Հայաստան, և մենք բոլորս պիտի ցույց տանք, որ այդ ճանապարհի ճամփորդներն ենք, որ մենք ոտք ենք դրել այդ ճանապարհին, և այդ ճանապարհին գնալու ենք մինչև վերջ, և մեր երեխաներին հասնելու ենք այդ հանգրվանին, որը կոչվում է ազատ, հզոր և երջանիկ Հայաստան, և մենք անպայման դա անելու ենք, դա ուղղակի խոսք չէ, վերնագիր չէ, դա խոստում է, դա մուխտ է, դա մի պայման է, որ մենք կնքում ենք այսօր իրար հետ, իրար աչքերի մեջ նայելով, իրար զգացմունքներ, հավատարմություն, նվիրվածություն և վճռականություն փոխանցելով, և ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ապագակա, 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 պահը հասունացել է, և Հայաստանի ժողովուրդը պիտի իր պատասխանը տա հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին, Կարեն Դեմիրճյանին և Վազգեն Սարգսյանին, սպանածներին, մեր երեխաների ապագան սպանելու փորձ արածներին, մարտի 1-ի ոչրագործներին, Պողոս Պողոսյանին, Զուգարանում, Ծեծելում, սպանածներին, սեփական երկիրը և ժողովուրդը գեղեցկացներին, հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պիտի գև գնա ընտրական տեղամասերում վերաստատի իր իշխանությունը,
իշխանությունը վերցնելով քվեաթերթիկ համար 3-ը։ Մենք շատ ենք խոսում մուրճի մասին, բայց մոռանում ենք խոսել մեխի մասին։ Մուրճը հունիսի 20-ին, մուրճը, մուրճնա, իսկ մեխը համար երեք քվեաթերթիկնա։ Հունիսի 20-ին վերցնում ենք մեր մուրճերը, գնում ենք ընտրական տեղամասեր, վերցնում ենք մեր մեխերը եւ մեր երեխաների ապագայի շինության անկյունաքարն ենք դնում։ Ամենակարևոր մեխն ենք խփում այս մուրճով համար 3 քվեաթերթիկով, արձանագրելով ժողովրդի հաղթանակը եւ ապագայի հաղթանակը։ Մեր կարոզարշավը ցույց է տալիս ժողովուրդ, որ ժողովուրդը իր որոշումը արդեն կայացրել է, որ ժողովուրդը արձանագրել է, որ ապագայի հաղթանակը այլ ընտրանք չունի, եւ ուրեմն մնում է միայն դե յուրե գնալ ընտրական տեղամասեր հունիսի 20-ին եւ մեխը խփել, այդ ապագայի շինության մեխը։ Եվ էլի եմ ասում, այս գործիքից շատ-շատերը արդեն սկսել են վախենալ, հոգեխար գարմունքի մեջ ընկնել, ցնցումների մեջ ընկնել, ասուլիսներ տան հատուկ սրա մասին, բան էին անում։ Ասում էինք, չէ՞ ձեզ, ասում էինք մեր ուսապարկի նյարդերի հետ մի խաղացեք, վերջը ինչ ուզում էիք ստացակ և ստանալու եք հունիսի 20-ին, բայց սա քանդելու գործիք չէ, սա կառուցելու գործիք է։ Եվ մենք այս գործիքով կառուցելու ենք Հայաստանը նորովի, մեր երկրում հաստատելով ժողովրդի վրա հիմնված իրավունքի եւ օրենքի դիկտատուրա, անարգելի կարգ ու կանոն։ Սա եղել է մեր ժողովրդի պահանջը, եւ մենք մեր ժողովրդի պահանջը ի կատարենք ածելու հենց հունիսի 21-ից։ Բայց հունիսի 21-ը միշտ վաղը 20:00-ին Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից, բոլոր քաղաքներից, բոլոր գյուղերից, բոլոր թաղամասերից, բոլոր շենքերից, բոլոր օջախներից, բոլոր գերդաստաններից սպասում ենք ներկայացուցիչների, Հայաստանի ժողովրդական իշխանության թիվ 1 խորհրդանիշում Երևանի Հանրապետության հրապարակում։ Եվ ուրեմն ապագակա, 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 սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ չեմ համբերում, որ ձեզ դուրս բերեմ կիզիչ արևի տակից և մենք քայլենք գոնե շվակներով ծառերի, և եղեգնաձորին մեր ուժը, էներգիան, մեր վճռականությունը ու հավատարմությունը փոխանցենք երթով, համաձայնենք միասին մարզային քարոզարշավի վերջին հանգրվանը, մարզային նշանավորենք միասնության հաղթանակի վճռականության և հեղափոխության երթով, պողպատե հեղափոխության երթով, որով այս ընտրություններին ժողովուրդը մեր միասնական թավշե մանդատը փոխարինելու է պողպատե մանդատով։ Եվ հիշեք ժողովուրդ, դրա համար մեզ պարզապես ընտրություններում հաղթանակ հարկավոր չէ, մեզ հարկավոր է ստանալ առնվազն 63% ձայն, և մենք ժողովրդից ստացել ենք այդ խոստումը, այդ հավաստիացումը, և հունիսի 21-ին ժողովրդական իշխանության հաղթանակն է վերահաստատվելու։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցեք մենք և մեր երեխաները, որ ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Խոնարհվում եմ բոլորիդ առաջ։
Nicole, wach, Chappelle! Nicole, wach, Chappelle!